Առաք անհնարի մասին։ Ասում են վանքերից մեկում վանահայրը ծերացել էր եւ ցանկանում էր իրենից հետո նոր վանահայր ընտրել։ Հավաքեց վանքի բոլոր վանականներին եւ ասաց վանքի սղնիներից դուրս եկած դուռը, որ կարողանա իր տեղը տնել, ապա ինքը նոր վանահայրը կլինի։ Եկան վանքի գիտունները։ Նա այցին հաշվարկեցին, ասացին, որ դա անհնար է մեկ հոգու համար։ Հետո եկան վանքի ֆիզիկապես ուժեղ վանականները։ Նա այցին մտածեցին, վերլուծեցին, ասացին, որ անհնար է, որ մեկ մարդ կարողանա այս դուռը իր տեղը դնել։ Եկան վանքի ամենատկար վանականը, ով որ աչքի չեր ընկնում ոչ իր գիտությամբ, ոչ իր ֆիզիկական ուժով։ Խաչակնքվեց, երկինք նայեց, ուսը հենեց դռանը, սխմեց եւ դուռը շտկեց։ Վանահայրն ասեց, շնորհավորում ենք բոլորիս, մենք նոր վանահայր ունենք։ Սիրելիներ, Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ Աստծո համար անկարելի բան չկա։ Հատկապես նաև նրանց համար, ովքեր հավատում եւ վստահում են Տիրոջը։ Եկեք Տիրոջով զորանանք եւ Տիրոջ շնորհով անկարելին անենք մեր կյանքում։